դուք Իրանից եք եկել, արդեն մի քանի տարի այստեղ եք, կասեք ինչից ելնելով որոշեցիք գալ Հայաստան մնալ եւ այսօր ինչ ձեր ակնկալիքները արդարացան թե՞ չի Հայաստան վերադառնալու։ Որովհետեւ ես ծնվել եմ Պաշկաստան, ինչպես ասեմ, լեռնոտ երկների մեջ, ինչպես Սասուն ցինը։ Մենք Սասունի բասեն քավարի ժողովուրդ ենք, Շահբասի ուրվա քաղտա ժողովուրդ ենք։ Մանգուտունից ես 12 տարեկանից մամաս այդ գյուղի մեջ, որ այպսարի պճապ չեր ճանաչում, մեզի հասկացրեց հայրենիք այսինքն ինչ, հող այսինքն ինչ, ժողովուրդ այսինքն ինչ։ Եվ դրանից հետո մենք փարվեցինք մեր ասկային սկզբունքներին, դպրոց, եկեղեցի, ես 14 տարեկանից տասնակցական եմ համեստ փարտրոց մինչև այսօր, 55-ի վերջերին կովիդ եմ գնացել, որ 5-6 ուրիշ մարդիկ, մեծ մարդիկ, երկու պաշկահայ, երկու լիբանացի, եւ առաջի անգամը նիստը եղավ նյութը այն, որ կովիդում ընտանիքներ կավելանան, փոքրիկներ կծնեն, դպրոց եւ եկեղեցի պետք է։ Եվ այդ օրվանը սկիզբ պարավ դպրոց եկեղեցի, հիմա փարտիրոջը շուկով շնորհքով դպրոց էլ ունենք, մեծ աշակերտություն ունենք, իհարկե նախքան Սադդամի գալը 12,000 հայություն կար, 900 աշակերտ ունենք, 12-րդ դասարանի աշակերտներ ունենք մոտարպես 20 հոգի, որ պետական քննություն էին տալիս, անցնում էին, և իհարկե Սադդամից հետո նվազեց, հիմա 4,000 կամ քիչ ավել պակաս ժողովուրդ լինի, բայց շատ լավ դպրոց ունենք և եկեղեցի, սկավոտ, հոմենտմեն, ամեն ինչ այդ արաբ կառավարությունը մեզ որպես հայ տրամադրել է, իհարկե մեր մեծ մարդկանց։ Ինչի որոշեցին վերադառնալ։ Ուր վերադառնալ։ Հայաստան, ինչու գալ Հայաստան, որտեղ փոքրուց սիրել եմ ես հողը, երկիրը, ժողովուրդը։ Ես ինչ մտահոգություններ ունեք, ինչ հայրենիք։ Ես մտահոգություն ունեմ, որ չէի ուզել տեսնել իմ հայրենիք այսպես խղճուկ, այսպես ժողովուրդ անելկացության մեջ և այսպես դժվար կյանք վարող ժողովուրդ, մանավայտ այն ժողովուրդը, որ շինել գիտի, սարքել գիտի, ստեղծել գիտի, խելք ունի, բայց մեկ բան, որ քեշ է, մարդ չունի, կարգին մարդ, որ տերկենա երկիրը կառավարի, նյութի չգա։ Ես մեկ բան գիտեմ, այս մեր ժողովուրդը մինչև կրեայի քնից չարթնանա, չսկաստանա, մեկ հատ ստափվի, ոչ մի բան չի լինել, որովհետև եթե ժողովուրդը ըմբոստանում է, ամենազորավոր զենքը չի կարող դեմը կանգնի, սա է հարցը։ Եվ մենք պիտի ապրենք, մենք իրավունք ունենք ապրենք, որովհետև մեր կյանքի մեջ բացի բարիություն, բացի բոլոր ինչ ասկի ուզի պատկանի անձը, մեր բարիություն այն է, երևի մեր կրոնի սկզբունքն է, ինչը չեմ գիտեր, որ մենք օգնենք, լավ լինենք, բարի լինենք, մարդասեր լինենք և այլը, բայց այսօր չեմ գիտեր, այս մանավետ ինձ մեծ մտահոգություն է Ղարաբաղի հարցը, եթե Ղարաբաղ չկա, նախորոք Երևան չկա, այս ժողովուրդը պիտի հետ լավ գիտակցի, եթե հետի չեղավ, մենք ամեն ինչ կորցրած կլինենք։ Եվ 7000 տարի վերջը մեր պապերի թողած այս հողն ու այս հողը աշխարհ պտել եմ կներեք, բայց այս հողի մեկ ափը կարժի այդ երկրներին, մեր ժողովուրդով միասին, բայց մենք չենք գիտակցում, դժբախտությունը հոն է, մենք արժեքը չենք գնահատում, որ փայփայենք, սիրենք, մեկ բան, որ քեշը հիմա այս միջոցին, որ ես ցավ եմ հայտնում, մենք դարձել ենք ես ու դուք իրարու թշնամի, սա է քեշը, սա է վատությունը, եթե մենք ապրեցինք, մեր որբուկները գաղտից հետո աճեցին, ապրեցին և այսօրվա Լիբանանը, Հալեբը կամ Թուրսի մեր հարուստ մարդիկն են կամ բարեկեցիկ մարդիկն են, դա մենք պարտ ենք արաբներին, ոչում պատը չենք, ոչ Ամերիկա, ոչ են, եթե Ամերիկան մեզ պստի գործ արել, թո խերն է լանից եմ իրենը առաջինը, արդյունքն ասեր, որ հիմա տեսանք, դժբախտաբար,
մենք պետք է խելքի կանք, մենք սևակ ունենք, հարուր ու մեկ հատ սևակ, մենք պետք է կնահատենք իրենց, իրենց հողը պաշտենք, իրենց հոգինները պաշտենք և իրենց ճամփան չթողնենք այսպես դատարկ։ Կներկայնեք ձեր անունը Պարսկա հայեմ և այդ Սասունի բասենք գավարի սերմերից են։